նկատել ես, երբ որ այն անդունդի եզրին ես կանգնած լինում, վիճած, չգիտեմ, կռված, երբ որ վեր ստանում ես, ինչքան պատմելու եւ խոսալու բան ունես, ինչքան ես ուզում խոսաս ու պատմես, տանք, որ երազանքը սկսի նորից խոսել։ Թույլ տանք, որ այդ պատանին, այդ երիտասարդը, որ մահացել, միգուցե քո մեջ մի երազանք ես ունեցել, մանուկ ժամանակ, ու մեռել է, եթե Հիսուսը կպնի, այն անպայման կսկսի նորից խոսել։ Կապ չունի, որ տարիքում ես, հեչ կապ չունի։ Եթե քո երազանքն է եղել ինչ-որ մի բան, դու դա մեռած ես համարում, բայց եթե դա Տերը մեռած չի համարում, թույլ տանք, որ Տերը կպնի, եւ նա կբարձրանա, եւ նորից կսկսի խոսել։ Կապ չունի, որ տարիքում ես, նոր բաներ արա։ Եթե ունեցել ես երեխա ժամանակ երազանք, պատանի ժամանակ երազանք, օրինակի համար, չգիտեմ, ջութակ նվագես։ Մի ասա, ես մեծացել եմ, ծերացել եմ։ Եթե ունես ցանկություն, նվագի, սովորի։ Մի տուր դագաղը տանողների ձեռքը, այլ գիտես ում ձեռքը տուր դագաղը, տուր Հիսուս Քրիստոսի ձեռքը այդ դագաղը, որ թող որ Տերը կպնի, մի հպումով նրան նորից ոտքի կհանի։